համերաշխության մեջ։ Այդ ամենը գիտեն հատկապես մենք, հայ երիտասարդները եւ հայ երիտասարդ առաջնորդները։ Այսօր աշխարհում ամենամեծ երիտասարդական սերունդը դա մենք ենք։ Բոլոր երիտասարդական օրակարգերը, ոչ միայն երիտասարդական օրակարգերը, հիմնական օրակարգերը երիտասարդության մասին են եւ երիտասարդության համար են։ Շատ այս տարի, այն տարին, երբ որ երիտասարդները պետք է այդ օրակարգերում ներառված լինեն եւ իրենք կերտեն իրանց համար, իրանց ապագան, իրանք այսօրն են, իրանք ապագան են։ Երբ դուք նայում եք հայերի մեջ, երևի տեսնում եք ձեր տեսիլքը, սկզբում, բայց երբ ուշադիր եք նայում, ավելին եք տեսնում, ավելի խորությամբ եք նայում, դուք տեսնում եք ավելին, քան դուք կաք, ավելի ներուժով, ավելի խանդավառվածությամբ լցված, երբ որ դուք նայում եք ինքներդ ձեր աչքերի մեջ, դուք տեսնում եք առաջնորդներ, հա, հայ երիտասարդ առաջնորդներ։ Մենք շատ դեպքերում մոռանում ենք, թե ովքեր ենք մենք, ինչի է դա լինում։ Երբ որ դու նայում ես և տեսնում ես առաջնորդ քո մեջ, դա պետք է ընկալել, դա չպետք է մոռանալ ոչ մի դեպքում։ Դուք պետք է զարթնասնեք ձեր մեջ առաջնորդությունը, համագործակցությունը և ունակությունը ազդել։ Առանց ազդելու դուք չեք կարող իրականացնել և ստեղծել ձեր ուզած աշխարհը։ Մենք հուսով ենք ձեր համագործակցությանը, հուսով ենք ձեր առաջնորդությանը, մենք պետք է միավորված լինենք։ Այս տարվանից որոշակի փոփոխություններ ենք մենք զգում երիտասարդական քաղաքականության մեջ։ Այդ փոփոխությունները շատ դժվար են, բայց փոփոխությունը դա լավ է։ Դու պետք է կամ փախչես այդ փոփոխությունից, կամ սովորես դրանից առաջ գնալով։ Մակը դա մի յուրահատուկ կազմակերպություն է, որը համախմբում է մարդկանց անկախ իրանց տեսլականից ու հայացքներից։ Դա մի յուրահատուկ տեղ է, որտեղ տարբեր հայացքներ ունեցող մարդիկ, այստեղ նստած մարդիկ տարբեր կազմակերպություններ, 54 կազմակերպություն անկախ իրանց հայացքներից համախմբել է հայության և մակի շորջ։ Գիտեք, մենք ուզում ենք մարդահրավեր նետել անհնարին, որ այն հնարավոր դարձնենք։ Հիշեք, ովքեր եք դուք և եղեք այն փոփոխությունը, որը կփոխի աշխարհը։ Շնորհակալություն, շատ ուրախ եմ։